Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել, ինչպես կարել է պատրաստել աղի բլիթ։ Մեզ պետք է 2 բաժակ մաղած ալյուր, 2 թեյի կտալ աղ, 1 թեյի կտալ շաքարավազ։ Խառնում ենք և ավելացնում ենք տաք ջուր, անպայման տաք ջուր, որպեսզի բլիթները ավելի փափուկ ստացվեն։ Աղի բլիթը ուտում են երիտասարդ աղջիկները կամ տղաները Սուրբ Սարգսի տոնի նախորյակին և հավատով սպասում, թե ով երազում ջուր կտա, նա էլ կդառնա իրենց կողակիցը։ Ենք ջուր ավելացնում, որ խմորը շատ պինդ չլինի։ Մեր խմորը պատրաստ է, թողնում ենք 20 րոպե հանգստանա և պիտի փակենք խմորի բերանը։ Հիմա պիտի ամանից հանենք, մի քիչ ալյուր կցանենք խմորի վրա, հիանալի խմոր է ստացվել, ես կբացենք կրտնակով։ Բացում ենք մոտավորապես մեծ պնակի չափով, և սկսում ենք կտրել։ Ես ունեմ բլիթի կտրիչ, որը սիրտ է հիշեցնում, որպեսզի բլիթները ավելի գեղեցիկ լինեն և հաճելի լինի ուտել։ Եթե չունեք այսպիսի կտրիչ, կարող եք օգտագործել բաժակ կամ ինչ-որ ունեք ձեռքի տակ։ Ունեցանք 3, 4, 5, 6, 7, 8 բլիթներ, 8 հոգի կարող է այս բլիթները ուտել։ Հիմա պատրաստ է, պիտի տեղավորենք թավայի մեջ և դնենք եփվելու 15 րոպե։ Մեր բլիթները պատրաստ են, հիմա կտեղավորենք ամանի մեջ, հուսով եմ, որ ավանդության համաձայն կտեսնեք սպասված երազը և կգտնեք ձեր կեսին։